2018 թվականին արդարադատության նախարարությունը շարունակել է աշխատանքներ նորենձրության կատարելագործման, դատաիրավական համակարգի և իրավակիրառական պրակտիկայի բարեփոխման ուղղությամբ։ Նախարար Արարատ Դանիելյանի խոսքով հիմնական անելիքների շարքում օրենսդրական դաշտի համապատասխանեցումն էր նոր սահմանադրությանը։ Կարևորագույն օրենքները դա հավաքների ազատության մասին օրենքն է, որը տարիներ շարունակ դեռ առաջի սահմանադրությունը ընդունելուց հետո մենք չունեինք, ու այդ հարցը արդեն լրիվությամբ իրավական դաշտում է կարգավորում, ինչ որ կապված է այդ հավաքների ազատության հետ։ Մյուս կարևոր օրենքը դա ընտանեկան օրենսդրական փոփոխություններ կատարելու մասին օրենքն է, երեխաների իրավունքների մասին օրենքն է, ընդհանրապես դա էլ է սահմանադրությունից բխում, ամեն ինչ այսօր ինչ որ կատարում է, պետք է կատարվի երեխայի շահերի ցնելու։ Այսինքն առաջնահերթ երեխայի շահերը պետք է լինեն ուշադրության կենտրոնում։ Այս ուղղությամբ աշխատանքները չեն ավարտվել, արդեն 2020 թվականին օրենսդրական դաշտն ամբողջությամբ պետք է համապատասխանի մայր օրենքին։ Ուսակցությունների մասին, անհատական և կոլեկտիվ համարագրերի մասին, փաստաբանության մասին օրենքում փոփոխություն է կատարել, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիր, աշխատանքային օրենսգիր, հասարակական կազմակերպությունների մասին օրենքի նախագիծ, ու ժամկետներով արհեստակցական միությունների մասին օրենքում փոփոխություն է, տեղական հանրաքվեի մասին և ընտրական օրենսգրքի նախագիծ։ 2020 թվականին Շուշիի քրեակատարողական հիմնարկը կգործի ոչ թե ոստիկանության, այլ արդարադատության նախարարության ենթակայությամբ։ Նախարար Դանիելյանի համոզմամբ միջազգային փորձը ժողովրդավարական է, որի կիրառման ուղղությամբ քայլեր են արվում, առայժմ միայն օրենսդրական դաշտում։ Նախապատրաստական աշխատանքներ եք տարել, ու այսօր հիմնական երկու օրենքը, մեկը քրեակատարողական օրենսգիրքն է, որը պետք է մշակվի, և քրեակատարողական ծառայության մասին օրենքը, ու դրա այդ օրենքների հետ հարակից մոտ 10 օրենք, որտեղ պետք է փոփոխություններ կատարել։ Այսինքն նախկինում ինչ որ վերաբերում է այդ ոլորտին, ընդգրկում է ոստիկանություն հասկացությունը, մենք դա որպես առանձին ծառայության տեսակ պետք է ինքնուրույն իր տեղը զբաղեցնի այդ մեր երկրի օրենսդրությունում։ 2019-ի անելիքներն արդարադատության նախարարության համար պարզ են, աշխատելու են այն օրենսգրքերի և օրենքների ուղղությամբ, որոնք առավել հրատապ են։ Ընտրական նոր օրենսգրքով ու տեղական ինքնակառավարման մարմինների մասին նոր օրենքով են լինելու ընտրությունները, դրանց բացակայության պատճառով են Արցախի որոշ համայնքներում ընտրությունները հետաձգվել։ Անհրաժեշտություն կա, որպեսզի նորից չհետաձգվի, համապատասխան փոփոխությունը կատարել օրենսգրքին և տեղական ինքնակառավարման մասին օրենքում սահմանադրության համաձայն, ու որպեսզի այդ ընտրությունները հնարավոր լինի կազմակերպել։ Կարևորելով ժամանակակից տեղեկատվական համակարգի դերը, քաղաքացիական ակտերի կացության գրանցման գործակալությունը թվայնացնում է առկա տվյալները։ Արարատ Դանիելյանը հայտարարել է, որ էլեկտրոնային համակարգով կգործի նաև պետական ռեգիստրը։ 2018-ին Արցախում գրանցվել է 899 ամուսնություն և 2333 ծնունդ։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։